Ինչպես հասկանալ, որ մեր օրգանիզմն ունի վիտամինների պակաս։ Մազեր, քոր եկող և չոր գլխամաշկը Ե վիտամինի պակասի նշանն է։ Չափազանց յուղոտ մաշկի դեպքում պետք է մտածել ռիբոֆլավինի պակասի մասին։ Իսկ մազաթափության ժամանակ օրգանիզմն ունի ֆոլաթթվի կամ Ց վիտամինի պակաս։ Թեփն առաջանում է B12 և B6 վիտամինների կամ չհագեցած ճարպաթթուների պակասի դեպքում։ Բացի այդ, մազերի որակի վրա կարող է նաև ազդել հանքային նյութերի, հատկապես երկաթի և կալցիումի պակասը։ Եղունգներ. Եթե եղունգները թեքվում են, շերտավորվում են կամ կոտրվում, ունեն գունատ տեսք, դեղնում են, ապա ամենայն հավանականությամբ օրգանիզմն ունի Ց վիտամինի պակաս։ Մաշկ. Դեմքի չոր մաշկ, կնճիռների առաջացում, գունատություն. Այս ամենը Ե կամ Ա վիտամինների պակասի հետևանք է։ Յուղոտ մաշկը B2 վիտամինի պակասի, իսկ պզուկներն ու կարմիր կետերը ճարպաթթուների արդյունքն են։ Մաշկի դեղնավուն գույնը խոսում է B12 վիտամինի անբավարարության մասին։